Ավելի քան 120 ընկերություն Հայաստանից ու տարածաշրջանի տարբեր երկրներից ապրանքների և ծառայությունների բազմազան տեսականի մեկնարկում է Pan Armenian Expo 2012 չորրորդ միջազգային ցուցահանդեսը։ Ոչ միայն գործնական նոր կապեր ու ծանոթություններ, այլև արտահանման նոր հնարավորություններ տեղական արտադրողների համար ցուցահանդեսի գլխավոր նպատակն է։ Տարեցտարի ավելանում են ցուցահանդեսի մասնակիցների, ինչպես նաև ցուցահանդեսում ներկայացվող ապրանքատեսականիների թվաքանակը։ Այս ցուցահանդեսը նաև լավ հարթակ է ոչ միայն ներկայացնելու իրենց արտադրանքը, իրենց նոր նվաճումները և հնարավորությունները։ Սա նաև լավ հնարավորություն է և հարթակ է ձևավորելու նոր գործարար կապեր, գտնել նոր գործընկերներ, գտնել նոր հնարավորություններ արտադրանքի իրացման և արտահանման համար։ Առողջապահություն, գյուղատնտեսություն, զբոսաշրջություն, առևտրային կազմակերպություններ, կահույք, կենցաղային տեխնիկա և ոչ միայն։ Ցուցահանդեսին ներկայացված են տնտեսության ամենատարբեր ոլորտներ։ 1998 թվականին հիմնադրված Մուլտի Ագրո ընկերությունը ցուցահանդեսի մշտական մասնակիցներից է։ Տաղավարում ներկայացված է ընկերության արտադրանքի ամենաբազմազան տեսականին՝ էկոլոգիապես մաքուր և անարատ մեղր, որակական ամենաբարձր չափանիշներին համապատասխան թարմ կաթնամթերք, Հոլանդիայից ներկրված կարտոֆիլի սերմնացուի նոր և որակյալ տեսականի։ Սիրով եմ մասնակցում և ուրախ եմ, որ գնալով ավելացնում է մեր աշխատանքային ճյուղերի բազմազանությունը։ Ես խոստանում եմ, ինչպես աշխատել եմ 98 թվականից առ այսօր անարատ կաթով արտադրում ենք մաքուր արտադրանք և մեղվաբուծության մեջ մեղվի մաքուր անարատ մթերք կլինի շարունակական։ Անձամբ ես, իմ հարազատները, բոլորը, երբ որ մեր տան համար պիտի կաթնամթերք գնենք, ուրեմն խանութում բոլորը փնտրում են Մուլտի Ագրոյի կաթնամթերքը։ Սա երաշխավորված մթերք է, բրենդ, որը կարելի է վստահորեն օգտագործել։ Մուլտի Ագրո ընկերությունն ակտիվորեն մասնակցում է ոչ միայն Հայաստանում, այլև աշխարհի ամենատարբեր երկրներում անցկացվող ցուցահանդեսներին։ Կատարված աշխատանքի դիմաց լավագույն գնահատականը ոչ միայն բազմաթիվ մեդալներն ու պատվոգրերն են, այլև տեղական ու միջազգային սպառողների անվերապահ վստահությունը։ Ձեզ հետ միշտ էներգիա, առողջություն ու լավ տրամադրություն։ Ընկերության գլխավոր տնօրեն Ռոզա Ծառուկյանը հավաստիացնում է, շարունակելու են աշխատել միևնույն եռանդով ու պատրաստակամությամբ։ Վարդուհի Մելտոնյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։